Հալելույա, Փառք Հիսուսին, Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, այսօր երկուշաբթի է, կներեք մի փոքր ուշ միացա, ժամը 6:07 այսօր հրաշալի ժամանակ կունենանք, մի թեմա կա սրտիս մեջ, որը կուզենամ խոսեմ միասին, անցնենք Աստվածաշնչյան մի քանի խոսքերով, գիտեք, քանի որ մենք ծառայում ենք թմրամոլներին, ալկոհոլիկներին, բանտարկյալներին, խաղամոլներին, մի խոսքով հանցագործներին, շատ նրանց ընտանիքների կանանց հետ ենք աշխատում, կամա թե ակամա, դե բնական է, քանի որ Աստվածաշունչ ենք կարդում, ապրում, քարոզում, շատ ենք հանդիպում հարցերի, որոնք վերաբերվում է ընտանիքի, օրինակ շատ կանայք զանգարում են կամ գրում են Facebook-յան image-ով կամ տարբեր Instagram-յան էջով, տարբեր տեղերով գրում են ու հարցեր են տալիս ու ընտանիքի, այն էլ ընտանիքի վերաբերյալ, ընտանիքի հետ ընտանիքից բաժանվելու վերաբերյալ հարցեր են տալի, ընտանիքից բաժանվելու մասին հարցեր են տալիս, մի խոսքով այնպիսի հարցեր, որ սիրելիներս, շատ անգամ, իրոք եմ ասում, շատ անգամ կներեք ստեղ հարցնում են, շատ անգամ ես չի էլ պատկերացնում, որ կարող եմ հանդիպեմ այսպիսի հարցերի կամ պատասխանեի այսպիսի հարցերին, մի խոսքով, փառք Աստծուն, բայց կա Աստվածաշնչում այդ բոլոր հարցերի պատասխանները, Աստվածաշնչով մի քանի տեղեր մենք կնայենք, մինչև բոլորը հիմա կմիանան, Տեր օրհնի, այստեղ ես ուզում եմ կիսվեմ իմ նաև մյուս էջով, Facebook-յան էջով, կներեք, կիսվեմ էջով, մի խոսքով, ես երբեք չի էլ պատկերացնի սիրելիներս, որ կարող եմ հանդիպեմ, կարող եմ օրերից մի օր այսպիսի թեմաներով խոսեմ կամ հանդիպեմ այսպիսի հարցերի, բայց փառք Աստծուն, Աստված ունի այդ հարցերի պատասխանը, մենք, քանի որ Աստծո խոսքի ծառաներ ենք, խոսքի ծառան հոգով խոսքի ծառաներն ենք, մի խոսքով լինում է ու այսպիսի շատ հարցեր են գալիս, այնպիսի հարցեր, որ իրականում մեկ սենց կանգնում եմ, ասում եմ, բայց միթե պարզ չի ինչ պետք է անեն, էլի, ու մարդիկ հարցնում են, գիտեք, մարդիկ հարցնում են շատ անգամ, որովհետև իրանց ձեռք է տալիս տվյալ պահին բաժանվելը, շատերը հարցնում են, որովհետև տվյալ պահին իրոք չգիտեն ինչ անեն, գիտեք, շատերի այս բաժանման հարցը, հետաքրքիր է, բաժանման հարցը արդարացման հիմքի վրա է, ամուսինը սխալ է, կամ կինը սխալ է, ու այս արդարացման հիմքի վրա են շատերը ուզում բաժանվել, բայց մենք արդարացման հիմքի վրա, սիրելիներս, երբեք չենք կարողանում օրինակ չներել, չէ, չենք կարող ասենք Աստված ջան, բայց ինքը սենց արեց, ես ինչի ներեմ, չէ, որովհետև Աստվածաշունչը ասում է, որ ներեք ձեր թշնամիներին, ձեզ հալածողներին, մի խոսքով, իսկ ում պետքա ներենք, կներես, ում պետքա ընդհանրապես ներենք, ում պետքա զիջենք, այն մարդկանց, որոնք իրոք սխալ են անում, ճիշտ անողներին պետք էլ չի ներել,
ճիշտ անողների հետ պետք է չի այնպես վարվել, ինչպես որ սխալ անողների հետ ենք վարվում, այո։ Ամեն ինչ եմ ուզում ասեմ, որ երբեմն այո արդարացումը, պատճառների բազմությունը մեզ թվում է, որ ինքը մեզի առիթ է տալու բաժանվելու կամ թույլ է տալու, որ մենք բաժանվենք, կամ թույլ է տալու, որ մենք սխալ վարվենք։ Ոչ, այդպես որ լիներ, պատկերացնում եք, Հիսուս ամբողջությամբ ճիշտ էր ու Հիսուս կոպիտ ասած այդ բոլոր ճշտերը կարար թույլ տար Հիսուսը սխալ վարվեր, բայց Հիսուսը չվերցրեց իր ճշտերի շարանը, իր ճիշտ վարվելու շարանը եւ դրանով վարվեր մեզ հետ ինչպես որ ճիշտ էր կամ ինչպես որ կամենար այդ բանն էլի, բայց Հիսուսը վերցրեց ասեց ների հայր, որովհետև չեն հասկանում ինչ են անում, ու հայրը այս սիրտն էր սիրում, ու հայրը այս սիրտն է սիրում, ու հայրը ողորմած է, գթած է ու ողորմած է, ձելնես, այլապես բոլորիս հետ բոլորը սխալ էինք եւ եթե Աստված էր արդար լիներ, իրոք եմ ասում, եթե արդար Աստված, եթե Աստված արդար վարվեր մեզ հետ այդ պահին, իրոք մեզի կոպիտ ասած կարար ամենավերջի վատ ձևով էլ վարվեր ու նա արդար կլիներ, բայց հիշում եք Դավիթ թագավորի աղոթքների մեջ է կարծեմ Սաղմոսներում ասում է դու մեզ խնդրում եմ քո արդարությունով մի մոտեցի, այլ քո ողորմությունով մոտեցի, որտեղ եթե դու քո արդարությունով մոտենաս, իրոք մենք արժանի ենք այն ամենին, ինչը որ հիմա պետք է անես ու մենք ոչ մի բան չունենք ասելու, բայց փառք Աստծուն, որ Աստված իր որդու միջոցով մեզ հետ ողորմածությամբ վարվեց, շնորհքով վարվեց, մի ճանապարհ բացեց, որը մեր փրկության համար էր, մի ճանապարհ բացեց, որը մեզ տարավ դեպի փրկություն։ Ամեն։ Ես հիմա չեմ ասում, որ ամբողջությամբ խոսելու եմ մի կողմի մասին, չբաժանվել կամ բաժանվել։ Մենք ընդհանուր միասին կնայենք Աստվածաշնչյան պատմությունների։ Գիտեք հետաքրքիր է, մինչև Աստվածաշնչյան խոսքին անդրադառնալը, հետաքրքիր է, մի օր մի քույրիկ ինձ գրել էր այսպես, գրել էր սիրելի եղբայր կարելի է մի հարցով այսպես դիմել ու ասացի խնդրեմ, գիտեք հետաքրքիր հարց էր ինձ տվել, ասում է ամուսինս Ռուսաստանում է թողել է մեզ գնացել է այնտեղ աշխատելու, ոչ սիրում է մեզ, ոչ ուշադրություն է դարձնում, երեխայի հետ այստեղ է, ամուսինս աշխարհիկ է, այստեղ էլ ես հոգևոր եմ, այստեղ էլ մի եղբայր կա, հոգևոր եղբայր կա, ինձ սիրում է, մենք իրար հետ լավ ենք զգում, կարելի է ամուսնանալ, թե չէ, կարելի է բաժանվել են ամուսնուցս, թե չէ, այսպես, գիտես, թվում է, այնպիսի մի հատ արդարացված վիճակ է, որ իրոք պետք է ասես, եթե ամուսինդ թողել է, քեզ գնացել է Ռուսաստան, քեզ չի սիրում, քո հետ ճիշտ չի վարվում, ուշադիր չի քեզի, Աստեղ էլ մեկը կա, որ քեզի ուշադիր է, քո հետ խնամք է տանում, բաժանվի ամուսնացի։ Ու այսպես, գիտեք ինչներ հետաքրքիր է, մինչև իրա բաժանվելը, մինչև իրա այդպիսի վարվելը, պատկերացնում եք արդեն ընկեր ունի, ընկեր է գտել կամ լավ այսպես ասեմ, հավանել է ինչ-որ մեկին, բան արդեն մտքին կա բաժանվելը, Absurd, ուղղակի absurd, հասկանում ես, դու արդեն կյանքդ կապել ես մի տղամարդու հետ, որին դու ինքդ ես այո ասես, զորով չեն բերել, ամուսնացրել, լավ այն թվերը չի, լավ այն այդ ժամանակները չի, որ զորով ծնողները բռնում էին, ամուսնացնում էին, ու հետաքրքիրը որն է, այս վերջում էի, կակրաս այս վերջում, չեմ հիշում ինչ ֆիլմ էի մի հատ դիտում, թե ինչ էի նայում, գիտեք այնպիսի հետաքրքիր բան էր, երբ որ ես նայում էի, սենց, ոնց որ մի հատ ֆիլմ էր, ուրեմն աղջկա ծնողը
տղայի ծնողի հետ շատ թեժ զրույց էր տանում, հա, որ քո տղան շատ սխալ է վարվում, դու ես պատասխան տալու եւ այլն, ասես մի պահ հիշեցի մեր հին ժամանակները, որ տղաներին ու աղջիկներին ոնց որ ծնողների կամքով էին ամուսնացնում, հա, գնեք անգամ չէին հարցնում երեխաների կամքը, այդքան ծնողներն էին որոշում ում հետ ամուսնացնեն ու ամբողջ պատասխանատվությունը ընկնում էր ծնողների վրա։ Ամբողջ պատասխանատվությունը ոնց որ թե ինչպես կվարվեն երեխաները իրար հետ, ոնց որ ծնողներն էին բանակցությունները տանում։ Մի խոսքով միտեղ sense նայեցի, երբ որ նայում եմ այդ մի պահը նայեցի ուղղակի այդ ֆիլմը, միտեղ ասում ֆրանսի շրջվեցի կնոջս ասում եմ Արփին, բայց միգուցե այն ժամանակները մի քիչ գիտես ինչն է լավը, որ ծնողները ամուսնացնում էին, ծնողները հասուն էին, ծնողները վերջո ամբողջ հարվածները վերցնում էին իրանց վրա։ Իհարկե ես ամբողջությամբ կողմ չեմ այդ կողմին, որ ծնողները վերցնեն առանց երեխաների ցանկության բռնեն ամուսնացնեն, չէ, ես ամբողջությամբ դրան կողմ չեմ, բայց ամեն դեպքում ինչն է հետաքրքիր, որ այդ ֆիլմին դիտելու ասում եմ միգուցե այսօրվա երիտասարդների այսքան շատ բաժանվելը, բազմության բաժանվելը տեսնելուց ասում եմ միգուցե ճիշտ էր այդ որ ծնողները հասուն ծնողները վերջը ամուսնացնում էին ու պատասխանատվություն էին կրում այս երեխաների համար մինչև իրանք էլ հասունանային, հա, չնայած այն ժամանակ շատ երիտասարդ էին ամուսնացնում, երևի դրա համար էր ծնողների վրա այդ պատասխանատվությունը միգուցե այսպես ասած ամեն դեպքում հասուն ժամանակ սովորացնում էին, պատասխանատվություն էին կրում, լիքը հարցերում դժվարությունները, հարվածները վերցնում էին ծնողները իրանց վրա, մինչև երեխաները հասունանային, կարողանային քայլեին եւ բաց թողին ինքնուրույն ապրելին։ Մի խոսքով այսօր ինչ որ կխոսանք, ինչ որ կկարդանք Աստվածաշնչից, կխոսենք Աստվածաշնչով, մենք կնայենք բոլոր տեղերը։ Ես մտածում եմ բոլոր հարվածները այսօր այս բաժանությունների ամբողջ հարվածները գնում է ծննդոց 1:28-ին ամբողջ հարվածները այս բաժանության իհարկե մենակ բաժանության չէ ասեմ ձեզ այդտեղ այս բանը այս բան համասեռամոլությունները այս ընկեր ունենալ բայց չամուսնանալ, երեխա չունենալ, ման գալ, վերջո այս բոլոր հորինվածքները, այս բոլոր, չգիտեմ, պղծությունները, որ հանել են կամ հանում են կամ ուզում են մտցնեն մարդկության մեջ, բոլոր այս պղծությունների հարվածը գնում է ծննդոցի առաջի գլուխ 28-րդ խոսքի վրա այստեղ գիտեք որ տեղն է բոլորս քաշ ծանոթ ենք եւ Աստված օրհնեց նրանց Աստված ստեղծեց մարդուն օրհնեց նրանց Աստված ասեց նրանց աճեցեք եւ շատացեք եւ լցրեք երկիրը աճեցեք շատացեք եւ լցրեք երկիրը այսօր շատ այս պատվիրանի վրա շատ ուժեղ հարված կա սիրելիներս հասկանում եք եթե անգամ երիտասարդներն էլ ամուսնանում են Սատանան ամեն ինչ տեսնում եք ինչ հնարքներ անում ամեն ինչ անում է որ երիտասարդները անգամ չամուսնանան կարիերայով զբաղվեն երիտասարդները չամուսնանան ընկերներ մնան այնտեղ չգիտեմ boyfriend չգիտեմ ինչ friend Եվրոպաներում ամերիկաներում կա ինչա թե ընտանիքը չձևավորվի, ինչա թե այս աճեցեք եւ շատացեք եւ լցրեք երկիրը չլինի։ Ինչի են տղեն տղու հետ ուզում ամուսնանան, այդքան պայքարա գնում կամ ինչի աղջիկա հետ են ուզում ամուսնանան, պայքարա գնում, ինչի որ աճի շատանալու երկիրը լցնելու այդ պատվիրանը չգնա։ Ու մենք շատերս ենք լսում, հա, որ կան ինչ որ մի խումբ մտածելակերպով մարդիկ, որ ամեն ինչ ուզում են անեն կամ կրոնական ինչ որ
չգիտեմ ինչ կրոնա էդի կոչվում, չգիտեմ ինչ մոլորություն է կոչվում, որոնք ուզում են որ վերացնեն մարդկությունը, քչացնեն մարդկությունը երկրի վրայից։ Ումա խանգարում թե ինչի են այդ բանը ուզում անեն, ահա պատասխանը աճեցեք եւ լցրեք շատացեք եւ լցրեք երկիրը, այնց էս պատվիրանի վրա հարվածն է, սիրելիները սա։ Ոչ թե ինչ որ տնտեսությունը լավ չի երկրի, դրա համար չեն կարողանում պահեն, կամ ոչ թե չգիտեմ վիճակը լավ չի երկրի, դրա համար չեն կարողանում պահեն, կամ ընտանիքը լավ վիճակում չի, չեն կարողանում պահեն։ Դուք գիտեք ինչքան մենք Փառք Աստծուն հայերս էլ ինչքան բազմազավակ մեծ ընտանիքներ կան մեր Հայաստանում, շատ վատ պայմաններում են ապրում, բայց միևնույնն է Փառք Աստծուն շատ երեխաներ ունեն։ Մի խոսքով, լավ, Աստված օրհնի ձեզ, անցնենք առաջ։ Աստվածաշնչում մի տեղ կա գրված է Մաղաքիայի 2:14-ը, 14-16։ Հետաքրքիր է, այստեղը ռուսերենով կարդում եմ, մի քանի թարգմանություններ նայեցի, ռուսերենում ինչ որ բան իմ դուրս չեկավ այդ թարգմանության մեջ, ընդ միտեղ ուրիշ ձև էր գրած մի խոսքով, հետո եբրայերեն ավելի շատ, հա, հրյաներինը նայեցի եբրայերեն, նոր տեսա, որ էլի այս ձևագրած ոնց որ մեր հայերեն տարբերակում։ Բայց դուք ասում եք ինչու համար, նրա համար, որ Տերը վկայում է քո եւ քո երիտասարդության կնոջ մեջտեղը, որի դեմ դու անհավատարիմ ես եղել, սակայն նա քո ընկերն է եւ քո ուխտի կինը։ Գիտես, երբ որ սիրում ենք, երբ որ ամուսնանում ենք, երբ որ գնում ենք միանալու, հա, տղաները աղջիկեքին կամ աղջիկեքը տղաներին գնում ենք միանալու, մենք գնում ենք այս որոշումով, որ այո, մենք գնում ենք, հեսա քահանան էլ կհարցնի, հեսա հովիվն է կհարցնի, այս ուխտի խոստմունքները կտամ, այո, հավատարիմ եմ, այո, Տեր եմ, այո, մի խոսքով սիրում եմ, հա, գնում եմ կնության կամ չգիտեմ, նա քո ընկերն է եւ քո ուխտի կինը։ Այս ուխտին մոտենում ենք այնպես տրամադրված, գնում ենք նախորոք հարսանիքից առաջ, քահանայի հետ ենք խոսում, եկեղեցու հետ ենք պայմանավորվում, ամեն ինչ համաձայն ենք, խնդիր չկա, քահանան ինչ էլ ասի, կասենք այո, Տեր եմ, այո, հնազանդ եմ։ Բայց սրան շատ լուրջ է պետք նայել։ Մենք գնում ենք դեպի կինը կամ կինը գալիս է դեպի մեզ ուխտի նպատակով։ Նա քո ընկերն է, քո ուխտի կինը, այսինքն մենք ուխտ ենք կնքում իրար հետ հավերժ գնալու։ Գիտես, այնքան լավ է, որ այնտեղ մի քանի հարցեր էլ է քահանան տալի դժվարության, նեղության, հիվանդության ժամանակ Տեր ես, սիրում ես, մի խոսքով, մի քանի այսպիսի հարցեր են, այո, այո, Տեր եմ, բայց տեսնում ենք ցավալի է, տեսնում ենք, որ երեխա չունենալու պատճառով բաժանվում են ընտանիքներ, որ երեխա չեն ունենում, կամ երեխա են ունենում իրանց համար միևնույնն է, երեխա կա թե չկա, իրանք ուզում են բաժանվել, կամ մյուս բանն եմ ուզում ասեմ, այսպիսի իրար չհասկացանք, ասում եմ, իրար չհասկացանք, սիրելիներս, իսկ կներեք, երբ են մարդիկ իրար հասկանում, կարող եք ասել։ Սիրուց դրդված, Աստվածաշունչը ասում է, որ սերը համբերում է, սիրում է, ներում է, զիջում է, չի չարանում, մի խոսքով ուրիշի չի նախանձում եւ այլն եւ այլն։ Սիրելիներս, ամուսիններով, երբ որ ամուսնանում են իրար հետ, նայեք երկար տարիներ անցել, հələ ինքը իր ծնողներին է գովում, այն մյուս իր ծնողներին է գովում։ Այն մյուս իր ծնողների արածներն է գովում, այն մյուս իր ծնող, բայց Աստվածաշունչը հեսա կկարդանք էլ Մատթեոսի 19 եւ 5-րդ խոսքը, սրա համար մարդը կթողի հայրը եւ մայրը եւ իր կնոջը կհարի եւ երկուսը կլինեն մեկ մարմին, որովհետեւ այլևս երկուս չեն, այլ մեկ մարմին, արդ այն, որ Աստված միավորեց, թող մարդը չբաժանի։ Հիմնականում էսի ասում եմ նրանց, այն, որ Աստված միավորեց, թող մարդը չբաժանի։ Հիմնականում ասում եմ սա նաեւ կիսուր, կեսրար, հարս, փեսա,
տալ զոնքա ջաներ հիմնականում այսպես կարանք նայենք նաև ես ոնց հասկացա ոնց ուզում էի նայի եկեղեցին անգամ չի բաժանում չգիտեմ համենայն դեպս մենք չենք բաժանում մենք միացնում ենք եւ մենք չենք բաժանում այսինքն գիտես եթե դուք մինչև ամուսնանալը ժամանակ ունեիք մտածելու հա իրար հետ միանաք թե չմիանաք միացած ժամանակ դուք այլևս ժամանակ կամ հնարավորություն չունեք մտածեք իրար հետ շարունակեք ապրել թե չշարունակեք ապրել գիտեք այսպիսի մի բան կա սիրելիներս երկար դիմանում է կինը կամ երկար դիմանում է ամուսինը մի խոսքով սխալների մեջ կամ չգիտեմ բնավորությունների մեջ իրար հետ չեն կարողանում երկար դիմանում են ու հետո գիտես ինչ ա լինում հետո հանկարծ մի հատ կինը կամ հանկարծ մի հատ ամուսինը մի հատ նենց սխալա բռնում որ արժեր բաժանվել այն էլ չգնամ այս կողմ հենց շնության կամ շնության չէ մեկի հետ հարաբերությունները մեկ ուրիշի հետ հարաբերությունների մեջ կներեք մեկ ուրիշի հետ հարաբերությունների մեջ բռնացրել թե աշխատանքի վայրում, թե չգիտեմ Facebook-ի վայրում, թե չգիտեմ որտեղ հանկարծ всё շնացել է, բռնել է, բայց այնինչ վաղուց սրտան սիրով ուզում էր այդ կնոջից բաժանվել, բայց ձև չկար հնարավորություն չուներ, Աստված չէր թողում մի խոսքով սենց ելի համբերում էր կամ հակառակը կինը այսպես ուզում է բաժանվի, բայց դե Աստված ասում է մի բաժանվի, ես ատում եմ ապարզան, ըստեղ հեսա կկարդամ այնտեղ մենք կիսատ թողեցինք, որ ասում է ես ատում եմ ապարզանը, Մաղաքիայի 2:16-ն ասում է զգուշ եղեք ձեր անձերի մասին եւ երիտասարդության կնոջ հետ անհավատարիմ մի եղիր, որովհետեւ ես ատում եմ 16-րդ խոսքը Ես ատում եմ ապահարզանը, ասում է Իսրայելի Տեր Աստվածը եւ նա ծածկում է իր ոչիրով իր հանդերձ, ասում է Զորաց Տերը, ուրեմն զգուշացեք ձեր անձերի մասին եւ անհավատարիմ մի եղեք։ Այո, Աստված ատում է ապահարզանը, մեր հայերենում շատ լավ է, ատում է ապահարզանը, Աստված ատում է բաժանությունը։ Ձերներս ինչի է մեր համար մեկ դարձել Աստված ինչն է ատում եւ ինչն է սիրում։ Ինչի է մեզ համար մեկ դարձել։ Եթե ես օրինակի համար, էլի, այսպես, եթե ես շատերը կարող է այսպես ասել, եթե ես ատում եմ, ինչ կարևոր է որ Աստված սիրում է։ Եթե ես սիրում եմ ինչ որ մի բան, ինչ կարևոր է որ Աստված ատում է։ Ինչպես թե ով է մեզ սովորացրել այդպես մտածել, ով է մեզ սովորացրել, ինչ եք կարծում Աստծուն մենք ապացուցենք, որ ճիշտ ենք անում բաժանվել ու Աստված համաձայնվելու է։ Ինչպես շատերը ուզում են հովիվների, ծառայողների ապացուցեն, որ իրանք ճիշտ են անում, որ բաժանվում են։ Աստծո սիրո մեզ պետք չի ոչ մեկը ինչ որ բան ապացուցեք, որ ճիշտ եք անում, բաժանվում եք, թե չէ։ Բայց ես օրինակներ կբերեմ, ձերներս, ես ինչպես գիտեք կամ ովքեր որ չգիտեն, ասեմ, ես հանցագործ կյանքից եմ եկել Քրիստոսին, իմ հայրս էլ է հանցագործ աշխարհում եղել, իմ հայրս էլ է բանտերում եղել, խմել, մի խոսքով նարկոտիկներ եւ այլն, ընկերներ, կռիվներ, խնդիրներ, մի խոսքով։ Սիրելիներս, ես չէի պատկերացնի, որ ես օրերից մի օր այս թեմաներով կխոսեմ, բայց երբ որ ես հիշում եմ իմ մայրն ու հայրը, երբ որ իրար այդ խնդիրներ էին ունենում, ընտանեկան ինչ որ վեճեր էր լինում, կամ ինչ որ բաներ էր լինում, կամ ինչ որ մի ժամանակ իմ մայրս ուզում էր բաժանվել, կամ չգիտեմ, դժվար իրավիճակներով էր անցնում բաժանվել, ես հիշում եմ փոքր երեխա մի օր կանգնեցի, երբ որ հայրս մայրիկիս հիշում եմ ինչ որ վատ իրավիճակ էր եղել հայրս մայրիկիս վրա ձեռք էր բարձրացրել, մայրս շատ նեղված էր, ուզում էր բաժանվել, ես փոքր էի, ես հիշում եմ ու կանգնեցի մի օր մայրիկին, որ մաման ասեց, ես всё բաժանվում եմ, բայց փառք Աստծուն իմ պապայից մամաս չի բաժանվել, վերջը լսեք, էլի։ Մի խոսքով, երբ որ մայրս կանգնեց, ասեց, վերջ ես բաժանվում եմ,
այսպես շարունակվել չի կարող եւ այլն իրանք աշխարհիկ էին այն ժամանակ papan հանցագործ աշխարհում մի խոսքով խմում կռիվ խնդիրներ ծեծեր ջարդեր ու գիտեք հետաքրքիրը որն է ես կանգնեցի փոքր երեխա բայց այդ բառերը չգիտեմ ինչի այնպես անգիր եմ հիշում ասացի լսեք դուք ձեր մասին եք մենակ մտածում բա մենք Okay, դուք բաժանվեցիք, դուք հանգստացաք, դուք հանդարտվեցիք, դուք երջանկացաք, դուք գնացիք թազա կնի կամ թազա ամուսին առակ, դուք գնացիք թազա ընտանիքներ կառուցեցիք եւ այլն, բա մենք ու ես փոքր երեխա, ես հիշում եմ անկեղծ եմ ձեզ ասում, ես փոքր երեխա կանգնել եմ, չգիտեմ որտեղից այդ բառերը, բայց իմ ծնողներին, իմ մամային ասել եմ, հա, դուք մենակ ձեր մասին եք մտածում, բա որ դուք բաժանվեք, բա մենք ու ես այսօր այդ իմ խոսքի լրջությունը ամբողջությամբ հասկանում եմ սիրելիներս ես այսօր թմրամոլներին ալկոհոլիկներին եմ ծառայում բանտարկյալներին եմ ծառայում 90 եւ ավելի տոկոս թմրամոլ երիտասարդ երեխաները սիրելիներս բաժանված ընտանիքի երեխաներ են Հայր չունեցող երեխաներն են, մայրերը մենակ մեծացնող երեխաներն են, որ մայրերը մենակ են սկսել մեծացնել, սկսել են աշխատանքի ընկնել, աշխատանքի մեջ լինել, ինչա թե մի բան հայթայթեն, հաց, կերակուր հայթայթեն եւ իր երեխային լավ պահեն, չէ որ բաժանվել են, ամուսինը այլևս իրանց հետ չի, դժվարություններով մի խոսքով այդ երեխային պետքա պահի, այդ երեխային էլ ուզած չուզած թողում է տանը թողում է փողոցի դաստիարակությանը ու ինքը գնում է սիրելիներս գնում է բանի աշխատանքի ու հետո որ գալիս է հետո որ տեսնում է իր երեխային աշխարհն է գրկել հետո որ տեսնում է իր երեխային թմրամոլությունն է գրկել հանցագործությունն է գրկել գլխին է տալի ասում է վայ երեխայիս արեք հասեք Գիտես շատ վկայություններ, սիրելիներ, շատ վկայություններ, երբ որ գնում եմ տեսնում եմ երիտասարդ երեխայա բռնվածը նարկոտիկով կամ չգիտեմ ինչ մեղքերով երիտասարդը հարցնում եմ մայրիկին ասում եմ դուք բաժանված եք ու հիմնականում մեծամասամբ մարդիկ ասում են այո բաժանված ենք ու ես հասկանում եմ պատճառներից մեկը դա է սիրելիներս որ երեխան փողոցում այտում հիմա կասես հա բայց մեկինն էլ համ հայրը կա համ մայրը կա փողոցում այտում է այո այդպես էլ կարող լինի բայց շատ տոկոս կազմում է այն ծնողների երեխաները որոնք բաժանվել են որոնք երիտասարդության ժամանակ հաշվի չեն առել որ երեխա ունեն հաշվի չեն առել որ արդեն ինչ որ սերունդ ժառանգ կա հիմա կասես բայց այսինքն որ երեխա չլինի նորմալ է բաժանվելը չէ ես դրա մասին չեմ խոսում ոչ դա էլ նորմալ չի բայց երեխաները հարվածի տակ են ընկնում սիրելիներս ինչ եմ ուզում ասեմ շարունակությունը Եկավ ժամանակ դե Փառք Աստծուն իմ հայրս մայրս չբաժանվեցին, բայց մաման շատ դժվարություններ ա տարել, մեր աչքի դեմը մենք տեսել ենք թե մայրս ոնց ա տանջվել շատ հարցերում, բայց դիմացել ա, բայց համբերել ա, բայց ներել ա, բայց սիրել ա, ծերներս, ու այսօր դուք ունեք այն, ինչը որ հիմա դուք ունեք, հասկանում ես, ու այսօր դուք ունեք այնպիսի զավակներ, այդ ծնողներից այնպիսի զավակներ, այնպիսի ծառայող զավակներ, հասկանում ես, որ տեսել են այդ ամեն ինչի ցավը, ու ամեն իրան մոտ վազողին, որ ասում է բաժանվեն մարդը սենց ասեց, բաժանվեն մարդը սենց ասեց, ասում են ոչ, համբերեք, չենք բաժանվում։ Գնում ենք ներման, գնում ենք զիջման, գնում ենք սիրելու, գնում ենք դժվարություն տանելու ու ես ձեզ ասեմ սիրելիներս, ես հա գրել եմ Facebook-ում, էլի եմ ասում ու էլի հա կասեմ, շատ ամուսիններ ու առավել եւս ես լավն եմ, որովհետեւ իմ կինը համբերատար է։ Ու իմ ընտանիքս օրինակելի է, որովհետեւ իմ կինը համբերատար է։ Որովհետև իմ կինը ամեն մի բանի համար չի մտածում բաժանվի, ամեն մի պրոբլեմի համար չի մտածում բաժանվի, ու ես ասեմ սիրելիներս, հեշտ մարդ չեմ, ու ես հեշտ մարդ չեմ եղել, ես բանտերից ու գաղութներից, ես հանցագործ կյանքից եմ եկել, ես փչացած մտածելակերպ եմ ունեցել սիրելիներս, ես անգամ մի օր հիշում եմ իմ կնոջը ասում էի դու պետք է ինձ ասես ես ոնց անեմ ես 1500 հոգանոց զոնի գաղութի ոնց ասում էի այտենց էր անում ես հանցագործ աշխարհին ոնց ասում էի այտենց էր անում դու պետք է ինձ փչացած մտածելակերպով եմ ես ընտանիք կազմել սիրելիներս
Բայց Աստված շտկել է, բայց Աստված դարձրել է, ինձի դարձրել է իր նման, ինձի դարձրել է օգնել է, ու ամեն րոպե, ամեն վայրկյան կարող է խնդիր առաջանա ու առիթ լինի, որ փապ կամ ազիկ մեր հովիվներ այս վերջերս ասում ձյան փաթիլի պես երիտասարդություն կա, ձյան փաթիլի պես որ ձեռքերի մեջ կարող են հալել, դժվարությունների ժամանակ կարող են հալվել, իսկ ինչ է կարծում սիրելիներս, եթե դուք ընտանիքներում ձյան փաթիլի պես եք, միթե Քրիստոսի մեջ ձյան փաթիլի պես չեք լինի շուտ դժվարությունների ժամանակ, հալվեք, հանձնվեք, ուրանաք, խորհի սրա մասին սիրելիս։ Ես ձեզ մի գաղտնիք կսովորացնեմ սիրելիներս, թե ոնց պայքարենք մենք բաժանության դեմ, բաժանության մտքերի դեմ։ Ուրեմն, մի օր երբ որ ես նոր էի ամուսնացել, իմ ծնողներին դեռ կանրադառնամ։ Մի օր ես նոր էի ամուսնացել, ու անընդհատ ես մինչև ամուսնանալս, մինչև հավատքին գալը մի հոգի մի հատ աղջիկ կար իմ կյանքում, չգիտեմ, մի խոսքով տուրը դմփոց, մի խոսքով մենք իրարից առանձնացանք, գիտես հետաքրքիրը որն էր, ես աշխարհիկ էի, այդ աղջիկ եկել էր իմ կյանքում մի խոսքով սենց նոր ուզում էի ապաշխարեի ու այդ աղջիկ ասում էր ավելի լավ ամուսինս հանցագործ լինի, քան հավատացյալ լինի, մի խոսքով սենց հարցերի մեջ ու ես չեմ համաչում վկայում եմ, որովհետև փառք Աստծուն սա ինչ որ մեկին օգնելու է ու գիտեք ես ասում էի ոնց թե դու չպետք է բաժանվես Աստվածաշնչում գրված է որ Աստված ատում է ապարզանը Աստված չի ուզում բաժանություն ասում էր ես չեմ ուզում քեզի ասում էի հա ես է քեզ չեմ ուզում բայց Աստված չի թողում որ բաժանվենք իրականում այսպիսի բաներով եմ անցել ասում էի հա բայց Աստված չի թողում որ բաժանվենք ինքը ասում էր հա բայց ես քեզ չեմ ուզում ես ուզում եմ գնամ ասում եմ ես է քեզ չեմ ուզում բայց որ Աստված թույլ չի տալի մենք չպետք է բաժանվենք ասում էր այ մարդ ես քեզ չեմ ուզում ինչ ես ուզում մի խոսքով ես զորով բռնում էի ասում էի չէ պետք է մի խոսքով սիրելիներս հետո այն տեղն էի հայտնություն ստացել որ ասում է մի եպիսկոպոսության ցանկացողը լավ բանի է ցանկանում մի խոսքով եպիսկոպոսը պետք է մի կնոջ ամուսին լինի մի կնոջ ամուսին ու ես այդ խոսքը բռնել էի իսկի չգիտեի եպիսկոպոսը ինչ է իսկի չգիտեի ով ծառայողը ինչ է բռնել էի ասում էի ոնց ես էլ չեմ կարող եպիսկոպոս լինեմ ես էլ չեմ կարող ծառայող լինեմ հանկարծ որ այս աղջիկը ինձանից գնա ու ես բռնել էի այդ աղջկան ասում էի չէ չպետք է գնաս ինքը ասում էր այ մար թող ես գնում եմ չեմ ուզում քեզ հավատացյալ ոչ սենց մի հատ նոր իմ անցագործ աշխարհից բանտից դուրս գալուց ապաշխարելու այդ ընթացքի մեջ էի մի խոսքով մի հատ շատ դժվար իրավիճակի մեջով եմ անցել ամեն ինչ անում էի հետո վերջը մեր ծառայողներից մեկի կնոջը փառք Աստծուն իր համար տեսա ասեց ինչ կա անձնականիցդ ինչ կա կյանքիցդ սենց ասի սենց մի հատ աղջիկ կա ուզում է ինձանից գնա բայց ես չեմ թողում գնա որովհետև Աստվածաշունչը չի թողում որ բաժանվենք Աստվածաշունչը ասում է եպիսկոպոսության ցանկացողը մի կնոջ ամուսին պետքա լինի բայց ես չեմ կարա մի կնոջ եթե ինքը գնա մյուսի հետ ամուսնանամ ել չեմ կարա բանը ել չեմ կարողանա եպիսկոպոս լինի մի խոսքով սկի չգիտեի եպիսկոպոս ինչ է գիտեի որ սենց ծառայող էլի մի խոսքով սիրելիներս հետո ասեց Արթուր ջան էդի այն ժամանակ բազմակնություն էր դրա համար էր քույրը փառք Աստծուն իր համար շատ օգնեց ինձ իմ աչքերը բացվեց ասեց այն ժամանակ բազմակնություն էր դրա համար ասում էր որ երկու մի կնոջ ամուսին պետքա լինի այսինքն մի քանի կին չպիտի ունենա մարդը ես էլ լրիվ ուրիշ ձև էի հասկացել ու տես մի խոսքով ու հետո դե Աստվածաշնչում են տեղնել տեսա եթե մեկը չի ուզում դե չենք բռնանում բայց ոչ թե մենք կեղտ ենք բռնում, սխալ ենք բռնում, ասում ենք հենա բռնացրեցինք, պետքա բաժանվենք։ Նամանավանդ հիմա, հա, ինտերնետով շատ կարած չէ, մեկը մեկի հետ խոսացել է, վերջ, բռնացրեցինք, մեկը մեկի հետ խոսած, հենա շնության վրա բռնացրել ենք ու բաժանվենք։ Մի խոսքով ինչ եմ ուզում ասեմ սիրելիներս, մենք լավն ենք, որովհետև մեր կնիկ համբերատար են, մեր կանայք համբերատար են։ Մենք լավն ենք, որովհետև մեր կանայք դժվարություններ կրողներ են։
մեր կանայք ու փառք Հիսուսին, սիրելիներս, փառք Հիսուսին, որ ես Աստծո ուզած աղջկան եմ առել, Արփինեն իմ կինը, Աստծո ուզած կինն էր, հետո առիթ լինի ես կվկայեմ, ես մի հատ աղջկա էի ուզում, ես մի հատ աղջկա էի սիրում ինձ ուզում, չգիտեմ սիրում էի թե ուզում էի, չեմ մանում, մի խոսքով այդ աղջիկը ինձ չէր ուզում, բայց փառք Աստծուն Արփինեն մի խոսքով իմ կինը դարձավ ու ես հետո հասկացա ինչքան կարևոր է խոնարհվել, ես խոնարհվեցի Աստծուն, մի խոսքով Արփինեի հետ ամուսնացա, իմ կնոջ հետ ամուսնացա ու մինչև հիմա հասկանում եմ թե ինչի համար Աստված ինձ Արփինեին էր ցույց տալիս, ասում եմ փառք Աստծուն, որ Աստծուն լսեցի, եթե ես Աստծուն չլսեի ու եթե դուք Աստծուն չլսեք, եթե նոր պատանի զույգեր, երիտասարդ զույգեր կան այստեղ դեռ ամուսնացած չեն կամ երիտասարդներ կան դեռ ամուսնացած չեն, եթե դուք Աստծուն չլսեք, սիրելիներս, ու ճիշտ ընտրություն չանեք, գնաք փողի հետևից, գնաք լավ գործի հետևից, գնաք, չգիտեմ, ունևորության հետևից, գնաք մի քիչ լավ խարիզմատ աղջիկա կամ մի քիչ լավ խարիզմատ տղայա, լավնաբան, գնաք դրա հետևից կամուսնանաք, հետո կփոշմանեք, հետո կզղճաք, հետո ձեր ամուսնական կյանքի ընթացքում խնդիրների, որ հանդիպեք, չասեք, վայ, ինչի համար էսպես, որովհետև դու ոչ թե կին ընտրեցիր, այլ շահ ընտրեցիր, շահ էիր ընտրում, դու ուզում էիր սիրուն լինի, դու ուզում էիր երկար մազերով, դու ուզում էիր կարճ մազերով, դու ուզում էիր այսպիսի աչքերով, այնպիսի աչքերով, բայց դու այդպես էլ այդ աղջկա սիրտը էությունը չընտրեցիր, այլ իր հնարավորությունները կամ արտաքին տեսքը ընտրեցիր ու հետո դու կհանդիպես խնդիրների, հետո քո կոչմանն էլ հարված կլինի, սիրելիս, քո կոչմանը, եթե դու կանչված ես ու դու սխալ կին կամ սխալ ամուսին ունեցար, քո կոչման մեջ չես կարողանալու ծառայել, դա նման է լինելու այսպես պարանը վզիդ գցած, ոնց որ անընդհատ խեղդող մի բանի է նման լինելու, հիմա կասես ընտանիքը այդպես խեղդող չէ, անհնազանդությունը կարա ու շահին վազելը կամ չգիտեմ ինչ մարմնավոր դրդապատճառներով ամուսնություններին վազելը կարա պարանի պես խեղդող մի բան լինի քո կոչմանը ու չթույլ տա դու երջանիկ լինես ու թույլ չտա քո կոչման մեջ դու սավառնես, այսպես ասած, հասկանում ես, դրա համար ընտրի այնպիսի մեկին, սիրելիներս, որ քո կոչման հետ համաձայն է, որ քո կոչման համար անգամ գին կվճարի ու Բենիհինը մի հատ լավ ծառայություն ուներ, մի օր այսպիսի լավ խորհուրդ տվեց, սովորացնում էր, ասում էր, ընտրի կոչումդ նոր կնոջդ համապատասխան կոչմանդ, ընտրի կոչումդ նոր հետո կնոջդ կին ընտրի համապատասխան քո կոչմանը, ամեն Աստված օրհնի ձեզ, հետ վերադառնամ իմ ծնողներին, գիտեք ինչն էր հետաքրքիր, սովետական տարիներն էր, հայրս այդպես հալածում էր մայրիկին, թեպետ մենք սիրում էինք մեր հորը, մամաս էլ էր սիրում իմ հորը, իրոք շատ սիրում էր, փառք Աստծուն, բայց կռիվներ, խնդիրներ լինում էր մեր տանը, մանավանդ աշխարհիկ տուն էր, խմիչք, կռիվ, նարկոտիկներ, մի խոսքով, այնպիսի բաներ, սիրելիներս, հիմիկվա բաժանվողներին, որ հարցնում են, այնպիսի ստից խնդիրներ են ասում, ես ասում եմ, դուք պրոստը չեք պատկերացնում, լավ սերունդ ունենալու համար, լավ ընտանիք ունենալու համար, ինչ գներ են վճարել այդ ընտանիքները, դու ասում եմ, ինչ պարտադիր է ես այդ գինը վճարեմ, ենա թող սիրեն, գիտես, ասեմ ձեզ սիրելիներս, այն կանայք, որ ձգտում են, ես ոչ թե տղամարդ եմ դրա համար եմ ասում, Աստված օրհնի բոլոր տղամարդկանց էլ, բոլոր կանանց էլ, բայց սա եմ հասկացել, այն կանայք, որոնք ձգտում են գլուխ լինեն, 90% այդ կանանց բաժանությունն է սպասում, որոնք ձգտում են գլուխ լինեն տան մեջ, մեծ տոկոս է կազմում այդ տան բաժանությունները, ու 90% կանայք, որոնք ձգտում են, որ գլուխ լինեն, այդ տները անեծքն է տիրում, դա Աստծո պատվիրանից դուրս բան է, սիրելիներս, Աստծո պատվիրանից, Աստված տղամարդուն ասես դու ես տան գլուխը, դու ես քո կնոջ գլուխը, բայց ցավոք սրտի, եթե կանայք կան կամ աղջիկներ կան, որոնք ուզում են, որոնք տեսել են, միգուցե տեսել են, որ իրանց տունը շատ
որ իրանց տանը մայրական իշխանությունն է, այսպես ասած մաման ոնց ասի այդպես է, ու իրանք ամուսնացել են, իրանց տանը, իրանց ամուսինների գլխին այդ նույն օինն են ուզեցել բերեն, պրոբլեմը կներեք էլի քույրեր ջան, մայրեր ջան, աղջիկներ ջան, ես ձեզ շատ սիրում եմ, ուղղակի ես այս փաստի վրա եմ կանգնում, ես ձեր դեմ ոչ մի բան չունեմ, աղջիկներ, կանայք, մայրեր, քույրեր, ես ձեր ոչ մեկի դեմ բան չունեմ, խնդրում եմ ճիշտ հասկացեք, ես այդ իրավիճակի դեմ բան ունեմ, որովհետև եթե Աստված կնքեց ամուսնուն գլուխ, թող երբեք կինը չփորձի դառնա գլուխ, այդ տան մեջ կլինի գլխանի երկու գլխանեն կլինի դև, պրոբլեմ կլինի կամ ինչի քո ամուսինը դառնա պոչ, ինչի քո ամուսինը դառնա, չգիտեմ, ինչի քո ամուսինը չլինի գլուխ ու իրական լավ կինը իր ամուսնուն կդարձնի գլուխ դու էլ մի հատ լավ բան կասմա դե ես տան գլուխն եմ բայց գլուխն էլ վզի վրա է վիզն էլ կինն է լավ բանը Աստված օրհնի ձեզ ես բան չունեմ կանանց հետ կանանց դեմ բան չունեմ բայց ստինքյան երբ որ տեսնում եմ կինը ձգտում է որ տան մեջ գլուխ լինի, տան մեջ ղեկավար լինի, տան մեջ առաջնորդ լինի, հետո ինքը հոգնելու է այդ իրավիճակից, հետո ինքը ասելու է, ես եմ ամեն ինչ անում տան մեջ, մի հատ, որովհետև դու իրան գահից ամուսնուդ գահից գցեցիր, իջացրեցիր, դու նստել ես գահին, դու նստել ես գլուխ, բա ամեն ինչ դու պետք է անես։ Հիմա կասես, հա բայց ինքը չէր անում, դրա համար իրան գցեցի ես նստա, դե որ դու ձգտել նստել ես, դե էլ մի դժգոհ է որ ամեն ինչ քո վրա է։ Որտեվ գլուխն է, չէ՞ ամեն ինչ որոշում վերջ-վերջո, մնացածը մարմինը անում է։ Մի խոսքով, էսի ձերներս պապան մաման շատ դժվար տարիներ անցան, դե բնական հայրիկս բանտերում էր, գաղութներում էր անցկացնում երկար տարիներ, մայրս մենակ էր մեզ մեծացնում, գիտես մայրս 2-3 տեղ աշխատել, ձերներս որ մեզ պահել է, 2-3 տեղ աշխատել հոգնած եկել ու պլյուս այդ ամեն ինչը իմ հայրիկի համար բանտերում գաղութներում գումարներ էին խաղում թավաններ էր փակում այդ փողերն էր փակում չգիտեմ որտեղից աշխատանքով քրտնելով 3 երեխա վրան 3 տղա երեխա վրան դժվարություններով պահում էր մեզի ու փառք Հիսուսին որ իմ մաման չբաժանվեց ու գիտես անցան տարիներ իմ մաման պապան ապաշխարեցին ու ես հիշում եմ երբ որ պապաս գնում եմ այս պատմության վերջին ես հիշում եմ երբ որ իմ պապաս արդեն հիվանդացել էր 2013 թիվն էր եկեղեցի էր գնում արդեն լեզուներով աղոթում բոլորից է շուտինգներ արթնանում գիրքը բացում կարդում էր աղոթում էր մի խոսքով բայց շատ է հալածել իմ մամային շատ դժվարություններով անցել բայց շատ է սիրում էր իմ մամային ես միշտ ցելես չգիտեմ ես միշտ այս բանի վրա շատ եմ մտածում քանի որ Աստված էլ ասում ում սիրում է նրան հանդիմանում ում սիրում է նրան խրատում ում սիրում է դաժե գրած է նրան ծեծում ցես մի հատ բան ես ասում եմ որ մեկ ասում եմ եթե սիրում ես ոնց կջղայնանաս բա էլ ում վրա ջղայնանաս հենա ում որ չես սիրում ինչի համար ես ջղայնանում իրա վրա մի խոսքով կամ ինչի հանդիման ես ում որ չես սիրում ինչի հանդիման ես ընտանիքի հարց էլ նաբարդ ում որ սիրում ես նրան ես խրատում նրան ես հանդիմանում նրան ես ուզում ուղես նրան ես ուզում նրա մեջ պոտենցիալ ես տեսնում եւ ուզում ես որ շտկես ու ճիշտ մարդ դառնա մի խոսքով ցելներս եկավ ժամանակ պապան հիվանդացավ արդեն 13 թիվն էր գնում էր երկինք ես գնացի իր մոտ այդ վերջի 3 ամիսները իր հետ եղա Հոլանդիայում էր ու երբ որ մենք իրար հետ էինք բան հիշում եմ որ մի օր կանչեց մամայիս կանչեց ասեց Սուսան մի հատ կգաս երբ որ մաման եկավ պատկերացնում եք ասեց Սուսան մի հատ բանը գլուխդ կբերես երբ որ բերեց կրավատի մոտ գլուխը փաթաթվեց սենց հիշում եմ պաչեց մամային ու ասեց Սուսան կներես ինձ որ ես ամբողջ իմ կյանքը քեզ տանջել եմ ու հասկանում եք կենթանի ապաշխարություն ձերներս ճշմարիտ ապաշխարություն իմ պապան կյանքի վերջում ապաշխարեց արդեն մի քանի տարի մահանալուց մի քանի տարի առաջ
ապաշխարեց, եկեղեցի էր գնում, աղոթում էր Սուրբ Հոգու լեզուներով, մկրտված էր, աղոթում էր, կարդում էր Աստվածաշունչը, մենակ տենակի ինչ փոփոխություն իր կյանքում, մենք զարմանում էինք ուղղակի, որ իմ papan երևի չեմ անում, Աստծո գործերը անքննելի է, բայց ասում եմ իմ papan երևի որ Հայաստանում մնար, անհնար էր որ ապաշխարեր։ Մի խոսքով Եվրոպայում ապաշխարում է իմ աղբորս մայից հետո ինքն էլ մի խոսքով ապաշխարում է ու կյանքի այդ ժամանակներում ծելներս նայեք այդքան հալածել էր մամային, այդքան դժվարություններ էր տվել, ճիշտ է վերջի տաները արդեն նորմալ ապրում էին, լավ ապրում էին, էլ ծեզ ջարդ կռիվ Դավիթ այդ խնդիրները չկար, բայց եկավ կյանքի վերջին ժամանակներում փաթաթվեց մամային, ասեց Սուսան կներես, որ ես քեզ ամբողջ կյանքս տանջել եմ, չարչարել եմ, դժվարություն եմ տվել քեզ, ապաշխարեց այդ մարդը, գնաց երկինք, հասկանում ես, այդ ամեն ինչի արդյունքում ծիելներս մենք բաժանված ընտանիք չունեցանք, բաժանված հայր ու մայր չունեցանք, դրա համար մենք ամուր եղանք, ամուր ընտանիք եղանք, ծիելներս ու մեզ ետի շատ բան տվեց, այո մենք տեսել ենք մեր հոր և մոր դժվարությունները, հալածանքները, կռիվները, դավիները, պրոբլեմները, բայց մենք փառք Հիսուսին չտեսանք բաժանում, Փառք Հիսուսին չտեսանք նրանց կյանքում բաժանում, որովհետև բաժանումը այնպիսի հարված կտա, որ այդ դժվարությունը, կռիվ, դավի պրոբլեմը ուղղակի այսպես մի փոքր մասն է, հարվածի մի փոքր մասն է։ Իմ կոչն է, սիրելի երիտասարդ զույգեր, կանայք եւ ամուսիններ, իմ կոչն է, համբերատար եղեք ու ատամներով կոպիտ եմ ասում, բայց ավետարանով ավելի լավ ասեմ, ավետարանով պահեք ձեր ընտանիքները, մի բաժանվեք, ելնես դժվարություններ անցեք ձեր սերունդների համար, կարծեմ այստեղ ես մի հատ բան եմ հանել, հեսա կարդամ, որ հենց սերունդի համար նայեք Աստված հենց ապահարզանը ինչի է ատում, որովհետև ասում է դուք սերունդի մասին չեք մտածում, նայեք հիմա Մաղաքիայի 2-ի 14-16-ը կարդամ, բայց դուք ասում եք ինչու համար, նրա համար, որ Տերը վկայում է քո և քո երիտասարդության կնոջ մեջտեղը, որի դեմ դու անհավատարիմ ես եղել, սակայն նա քո ընկերն է և քո ուխտի կինը, և այս մեկն էլ չարեց, որ հոգի առատություն ուներ, և այս մեկն էլ չարեց, որ հոգի ու առատություն ունեք, նայեք ուշադիր եղեք այս երկրորդ կեսին, և ինչ էր փնտրում այն մեկը, Աստծո սերունդ, ուրեմն զգուշացեք ձեր անձերի մասին և երիտասարդության կնոջ հետ անհավատարիմ մի եղիր, ինչ էր փնտրում Աստծո սերունդ, սիրելիներս, ուրեմն երբ որ դուք բաժանությունների եք գնում, դուք Աստծո տեսած սերունդն եք վնասում, դուք Աստծո տեսած սերունդն եք քայքայում, դուք Աստծո տեսած սերունդն եք բաժանում, Աստծո տեսած սերունդը կարող է վարի վնասեք, սիրելիներս, Այն ինչը տեսնում էր, նա ինչ էր տեսնում և ինչ էր փնտրում այն մեկը, Աստծո սերունդ էր փնտրում, ուրեմն զգուշացեք ձեր անձերի մասին և երիտասարդության կնոջ հետ անհավատարիմ մի եղեք, սա խոսում է տղաներին, բայց այո ինչի ոչ նաև աղջիկներին, տղաներին, անհավատարիմ մի եղեք ձեր զույգերին, ինչի համար, որովհետև Աստծո սերունդ պետք է տեսնեք ձեզանից ծնվող, ձեզանից դուրս եկող Աստծո սերունդ, ձեզանից դուրս եկող ծննդոցի 1:28, որ աճեցեք, բազմացեք, լցրեք երկիրը, շատեր ասում են սրա հետ ոնց կլինի, բա մինչև ամուսնանալդ ինչ էիր մտածում, մինչև ամուսնանալդ ինչի է լավը թվում այդ տղան, որովհետև նվերներ էիր ստանում, որովհետև լեզվով էր շողոքորթում, որովհետև չգիտեմ ինչին խապնվեցիր, հոգուն լսեիր, ու այստեղ մի հատ այսպիսի բան եմ գրել, որ շատերը միացել են առանց Աստծու հարցնելու, բաժանվում են առանց Աստծուն հարցնելու, Հիմա կասես ոնց հարցնեմ, դա ուրիշ թեմա է, ոնց հարցնեմ Աստծուն, որն է ճիշտ իմ կեսը, որն է ճիշտ իմ կնիկը, որն է ճիշտ իմ ամուսինը, դա ուրիշ մի թեմա է, սիրելիներս, բայց եթե դու Աստծուց կախված լինես, Աստծո հոգով առաջնորդված լինես, լավ էլ կհասկանաս, որ Աստված ցույց է տալիս ում է, ես հավատում եմ, որ Աստված հիշում եք Իսահակի համար կին էր ընտրում
Աբրահամ Իսահակի համար կիները դրում իր ծառային ուղարկեց, ասեց այսպես ճանես, այնտեղ ծառան էլ ինչ ասում, Աստված ջան, ինձի օգնի ես հարցում, եթե այսպես լինի, ուրեմն ինքն է, եթե այսպես լինի, ուրեմն ինքը չի, մի խոսքով Աստծուն էր հարցնում, նշաններ էր հարցնում, ոնց կարելի անել։ Ես չեմ ասում ծայրահեղությունների մեջ ընկնել, բայց եթե իրոք եմ ասում, եթե դու շահի չվազես, եթե դու ճիշտ սրտի դրդապատճառով ընտրես կին կամ ընտրես ամուսին, դուք երկար կարող եք իրար հետ գնալ։ Ամեն։ Առանց Աստծու սա շատերը միանում են, առանց Աստծու էլ բաժանում են, առանց Աստծու հարցնելու ավելի շուտ, առանց Աստծու հարցնելու էլ բաժանում են։ Իրանց համար մեկ Աստված ինչ ասել, ինչ ասել, բռնացրել եմ, այնա երկար տարիներ սպասում էր, այ մի օր բռնացրեց, որ կինը կամ տղամարդը շնացավ, ինձ էլ էս էր պետք, ուխ, հեսա թազակնի կճարեմ։ Ոչ սիրելիս, մի քիչ դժվարություն անցեք, մի քիչ դժվարության համբերեք, ամուր ընտանիք թող լինի ձեր ընտանիքները, գոնե ձեր երեխաները չեն վնասվի։ Բաժանված ընտանիքի երեխաները շատ հարվածներ են ուտում ու շատ մեծ տոկոս է կազմում բաժանված երեխաներն են բաժանվում։ Շատ մեծ տոկոս է կազմում սիրելիներս, բաժանված ընտանիքի երեխաներ են բաժանվում։ Որտեղ տեսնում են, դե մաման էլ առանց պապայի ինձ մեծացրել, դե ես էլ առանց, չէ սիրելիներս, քավլիցի սիրելիներս, չէ, մի արեք այդպես։ Գիտեք, ես ձեզի մի բան ասի, կիսատ մնաց, ոնց հաղթարես այդ բաժանության մտքերը։ Նայեք հետաքրքիր է, երբ որ ես նոր էի ամուսնացել սերներս, ես հիշում եմ ինչ որ խոսակցություն, որ տանը լինում էր կամ կնոջս հետ ինչ որ հարցի շուրջ թեժանում էր խոսակցությունը, քննարկում էինք ինչ որ բաներ, Սատանան ինձ միանգամից միտք էր բերում բաժանվի։ Արա ինքան հեշտ է թվում, իրոք բաժանման պրծանք, այս դարդ ու ցավից պրծանք, էլ վсё պրոբլեմ չի լինի, էլ խոսակցություն չի լինի, էլ թեժ այդ վիճակները չի լինի, որտեվ այդ կռիվների վիճակները, լարված վիճակները երանելի վիճակներ չեն։ Բայց, սիրելիներս, մի քանի անգամ երբ որ խոսակցություն է լինում, այն էլ ընդհանրապես աղջիկներն են, չէ, բաժանվում։ Ընդհանրապես աղջիկներն են, չէ, շուտ ուզում բաժանվել։ Ես չգիտես ինչի, իհարկե ես երբեք չեմ ուզեցել բաժանվել, բայց ես երբ խնդիր է լինում, խոսակցություն է լինում իմ ընտանիքում, մի անգամից Սատանան միտք էր բերում բաժանվի։ Ասում եմ, կներեք էլի սենց եմ խոսում։ Իսկ որտեղից էս միտքը, ինչ է, այդ բաժանվելը նենց հավես էր թվում, նենց սրտի հովանք էր թվում այդ միտքը, յանի մեծ խոսակցություններ էլ չի լինի, ազատ, անկախ, կապրես, ու այսօր շատերը, շատ երիտասարդ աղջիկներ ու շատ երիտասարդ տղաներ, այդ մտքի, այդ երջանկության են տրվում։ Ինչ հավես, ինչ հավես խորհուրդ տվիր, Սատանա, բաժանվի, իրոք կպրծնենք խաղաղ, էլիս խոսակցությունը, լարվածությունը չի լինի։ Լսի, բաժանվում ես, ամբողջ կյանքդ ես տանջվում, բայց եթե դու մնում ես այդ կռիվների հետ մի պահներն է, տանջվում ես, անցնում ես, ներում ես, սիրում ես Աստծո խոսքով, զիջում ես, փաթաթվում ես, խոնարհվում ես, հպարտությունը դնում ես մի կողմ, օրտնվում ես, պաչում ես կնոջդ, փաթաթվում ես, սիրում ես, ներողություն ես խնդրում, անցնում է, գնում է, եթե ինչ որ բան կա։ Ու այդ ժամանակներ, երբ որ անընդհատ միտք էր ինձ բերում, բաժանվի, այնց հավես էր թվում, բայց հետո այնց թափում էի Տերը ատում է ապահարզանը, վեր, շատ խիստ է երկնքից հնչում այդ խոսքերը, Աստված ատում է ապահարզանը, իսկ եթե մի բան իմ Աստված ատում է, ինչի իմ համար սիրելի ու հավես լինի, եթե մի բան իմ Աստված սիրում է, ինչի իմ համար ատելի լինի, ամեն, եթե մի բան սիրում է, եթե սիրում է ընտանիք, ինչի ես ատեմ ընտանիքը, եթե ատում է ապահարզանը, ինչի ես սիրեմ ապահարզանը, հեշտին վազեն, ինչ ես կարծում, բա որ Քրիստոսի համար հալածան գա, որպես հարց եկեղեցի, ինչ ես անելու, բաժանվելու ես վռազ, դիմացի այսօր ամուսնուդ, կդիմանաս վաղը Քրիստոսի համար հալածանքների էլ, լավ համատություններ, Քրիստոսն էլ գլուխն է, եկեղեցին մարմինը, հարսը, ամուսիններն էլ գլուխն են, կանայք էլ հարսը։
Չէ, ես ամուսնուցս բաժանվել եմ, բայց Քրիստոսից չեմ բաժանվի։ Սիրելիներս, արեք պայքարենք մեր ընտանիքների համար։ Մի օր կանգնեցի, երբ որ այդ մտքերը գալիս էր, անընդհատ գալիս էր, սիրելիներս։ Մի օր կանգնեցի, անկեղծ եմ ձեզ ասում։ Հիմա կարող է այս թեման շատ աղջիկների աչքից ես ընկա, հիմա կարող է այս թեման շատ կանանց աչքից ես ընկա, կարող է չուզենան ինձ լսեն, բայց Աստված օրհնի ձեզ, ոչինչ, այսօր չեք ուզենա, վաղը կտեսնեք ինչ առողջ էր այս ամեն ինչը։ Մի օր կանգնեցի, սիրելիներս, երբ որ անընդհատ վեճ էր լինում, այդ մտքերն էր գալի, բաժանվի ու այնքան հեշտ էր թվում, իսկական բաժանեմ, բրծնեմ, այն մարդես գլխացավանքից գնամ, ծառայեմ Աստծուն, ծառայեմ իմ Տիրոջը, ոչ մեկի ինձ չի խանգարում, բայց իմ կինը կնեք մի հատ գաղտնիք ասեմ, բայց ոչ մեկը չնեղանաք, ամենալավ կինն է։ Իմ կինը շատ լավն է, իրոք Աստված վկա է, խնդիրը իմ մեջ էր, հասկանում եք, ու գիտեք ինչն է հետաքրքիր, երբ որ խնդրեմ է լինում, խնդիր է լինում, ես մտածում եի բաժանվել, ասում եմ, ես որտեղից ես մտքերը ու միշտ էդի տանջում էր, ու անընդհատ կռիվ խնդրեմ է լինում, անընդհատ այդ մտքերն էր գալիս, ու ես հասկացա կառուցողական բաներ չի լինում իմ ընտանիքում։ Ու ես որոշում մի օր կայացրեցի, քանի որ մի հատ աղջիկ եղել էր, այտենց մի խոսքով իրարից մենք մինչև հոգևորին գալը, մինչև այս ապաշխարելուս ու մինչև հանցագործ աշխարհից գալը, մինչև հոգևոր լինելը, մի խոսքով sense մի հատ այս սկիզբներն էր ու sense խնդրեմ եղել էր, ու ես տեսա, որ էսի բաժանության դևն է, ուզում է բաժանի մեր ընտանիքը։ Ու ես մի օր հիշում եմ, ես իմ ամուսնության մատանին, հիմա ես չեմ ասում դու այդպես անես կամ չգիտեմ, ես իմ կյանքում ես խոսք վերցրեցի իմ ամուսնության մատանին, մի օր հիշում եմ խնդիրներ էր եղել, կնոջս հետ խոսակցություն էր եղել, այդպես էլ է գնացել է եկեղեցի բան, ասեն վերցրեցի իմ ամուսնության մատանին, երբ որ զոհաբերությունը անցնում էր, ես իմ ամուսնության մատանին հանեցի, ասի Տեր իմ Աստված, ես իմ ամուսնությունը, ես իմ ընտանիքը, իմ ամուսնության նշանի մատանին զոհում եմ, դնում եմ քո գայի առաջ, քո սեղանի առաջ, քո գայի առաջ։ Գիտեք ինչն է հետաքրքիրը, ես ասի իմ ամուսնությունը տալիս եմ քո ապով ձեռքերի մեջ, իմ համար այդ զոհաբերության տոպրակները, իմ համար այդ զոհաբերության բաները, ոնց որ գիտես ինչ, Աստծո սեղանի առաջ դրվող ինչ որ մի բան լիներ, ու ես վերցրեցի մատանին, դրեցի Աստծո առաջ, զոհեցի, ասի Տեր իմ Աստված, ես իմ ամուսնությունը հանձնում եմ քեզ, այսուհետ ես երբեք չմտածեմ բաժանության մասին, երբեք չմտածեմ բաժանվելու մասին, նայ հիմա կզարմանաք, այո տղան, պատկերացնում ես հիմնականում աղջիկներն են նման բաների մասին մտածում, բայց ես տղա լինելով անընդհատ ինձ էր միտք գալիս, բայց ես երբեք չեմ ասել, էլի բաժանվում եմ բան, բայց այդ մտքերը անընդհատ գալիս էր, ու ես հասկացա բաժանության դևն է, ու ես որոշում կացրեցի մատանիքցի, ասի սրանից հետո ինչ խոսակցություն էլ կլինի, ինչ հարցեր էլ կլինի տան մեջ, պետքա լուծվի եւ ոչ թե բաժանության մասին մտածվի, ու որոշում կացրեցի, աղոթեցի Հիսուսյանով, իմ մատանիցը զոհաբերեցի, ու ես դրանից հետո հիշում եմ մի օր ինչ որ խոսակցություն եղավ մեր տանը կամ բան, ես գնացի սենյակ, ես չոքեցի Տիրոջ առաջ ու ասացի Հիսուս, խնդրում եմ հիշի իմ ամուսնության մատանին, խնդրում եմ հիշիր իմ ամուսնությունը, որ քո գայի առաջ է, ու ես տեսա, որ իմ մատանին, որպես զոհի նշան, իմ Աստծո գայի առաջ դրած է, ու իմ ամուսնության հարցը, քանի որ ես վստահել եմ իմ Աստծուն, Աստված պաշտպանեց իմ ընտանիքը ու Աստված հեռացրեց բոլոր այդ մտքերը այսուհետ, որ ոչ թե ինչ-որ խնդիր լինի մտածեմ բաժանության մասին, որովհետև հենց մտածում ես բաժանության մասին, առաջի, երկրորդ, երրորդ, 10-րդից չես դիմանա կբաժանվես, որովհետև ինչքան տեղ ես տալի բաժանության, այնքան շուշուտ է խնդիրները գալի, ինչքան մտքեր ես ընդունում բաժանության, այնքան շուշուտ խնդիրներ ես տեսնում ամուսնուդ կամ կնոջ մեջ, բայց ինչքան արհամարում ես խնդիրներ, ասում ես լավն է, վատն է իմ կինն է, լավն է, վատն է իմ ամուսինն է, սա իմ ընտանիքն է, ես պետք է հարստացնեմ, ես պետք է ճոխացնեմ, ես պետք է բազմազավակ սարքեմ, ես պետք է աճեմ եւ բազմանամ եւ լցնեմ երկիրը հենց այս ընտանիքով, բայց չէ, ամեն մեկից մի հատ երեխա ունենալով վազենք են մյուս կնոջ ծոցը մտնենք, ամեն մեկից մի հատ երեխա ունենալով վազենք են մյուս կնոջ ծոցը մտնենք, վերջը ինչ ալնելու, երկիրը որբերով ենք լցնելու սիրելիներս, երկիրը
որբերով ենք լցնելու այդ երեխաները որբեր են մեծանալու հիմա կասես ես չէ տիրություն կանեմ իմ երեխաներին դե վերջացրու տիրություն անող ես դժվարություններին ամփերի քո լավ ընտանիքին ոչ թե փափուկ կյանքի վազի ծերներս ոչ թե փափուկ կյանքի վազեք այլ վազեք ճշմարտությանը վազեք Աստծո խոսքի մեջ բնակվելու Գիտես գաղութներում ու բանտերում այն փապկամազիկ երեխաները որ մեծանում են փապկամազիկ չէին կարող դժվարություններին դիմանային չէին կարողանում հալածանքներին դիմանային բայց շատ կարևոր է սիրելիներս շատ կարևոր է այո ինչի ոչ նեղություններ էլ անցնենք դժվարություններ էլ անցնենք որովհետև մենք մտել ենք մի ճանապարհ Քրիստոսի ճանապարհը քրիստոնեության ճանապարհը որտեղ լիքն է հալածանքներով ու փորձություններով եւ եթե ես իմ ամուսնու ցավերը խնդիրները չեմ տանում եթե ես իմ կնոջ ցավերը խնդիրները չեմ տանում եթե ես իմ երեխաների ցավերը խնդիրները չեմ տանում ինչ է կարծում ես Քրիստոսի համար ցավեր կկրեմ դժվարություններ ու փորձություններ կկրեմ սուտ չխոսած մենակ ասես այո կկրեմ Աստվածաշունչը ասում է եթե քո եղբորը տեսնում ես ու չես սիրում ոնց ես ստից ասում որ ինձ սիրում ես Աստծո խոսքերը մի բաժանվեք պահեք ձեր ընտանիքները գալու է ժամանակ ձեր ամուսինները իրոք եմ ասում զղջալու են իրանց սխալ ապրածի համար մեկ իմ կին ասում է դու սխալ ես վարվում դու սխալ ես անում այսինչ հարցում այնինչ հարցում գիտես ինչքան էլ միգուցե ես ասեմ չէ բայց ես լավ էլ գնում եմ հետո հասկանում եմ իսկականից սխալ էի վարվում հա ճիշտ ասում Աստված օրհնի քեզ շնորհակալություն կինս փաթաթում պատճում եմ օրհնում եմ բայց այդ ժամանակ կապրիզան ես ասես չէ սխալ չեմ անում ճիշտ եմ անում Աստված օրհնի ձեզ այո ես ջղայնացել եմ այո ես բարկացել եմ այո ես վատ ամուսինել եմ եղել այո ես վատ հայրել եմ եղել բայց գիտես հարցը ինչն է որ մինչև հիմա իմ ընտանիքս կա որտեվ իմ կինը լավն է իմ կինը դիմացկուն է իմ կինը համբերատար է իմ կինը զիջող է ու ներող է Բարտու եղբայր, չես պատկերացնում, խմում, հարբում, գալի ծեծում, դա էլ կանցնի, սիրելիներս, դու ընտրել ես ուրիշ ճանապարհ չունես, դա էլ կանցնի, ուրախության ժամանակներ կգա, ինչի դրա փոխարեն բաժանվելու փոխարեն չես ուզում ավելի շատ աղոթես, լացես Տիրոջ առաջ, ավելի շատ խնդրես, կպնես Աստծուն, սիրով վարվես քո ամուսնու հետ, փրկես քո ամուսնուն, քո ընտանիքին Գիտեք ինչքան անկեղծ եմ ասում, դուք էլ հետո եթե երեխաներ ունեք կհասկանաք, գիտեք ինչքան հավես է, ինչքան հանգիստ է, մանավանդ մի քիչ տարիքով ժամանակ, որ ուզում ես հանգստանաս ու երեխաները չեն խանգարում։ Գիտեք ինչքան հանգիստ է, ինչ լավ է, բայց ձեզի ասեմ մի բան, եսասիրական է, սիրելիներս, եսասիրական է։ Ես մենակ, թող ոչ մեկ չխանգարեն։ Ոչ, թող ոչինչ դժվարությունով ապրեմ, բայց սերունդ իմ հետևից թողեմ, Աստծո սերունդ հետևիցս թողեմ դժվարություն չունենամ չամուսնանամ դժվարություն չունենամ ընտանիք երեխա չունենամ դժվարություն չունենամ ստեղ մի հատ բան եմ գրել այնքան է սատանան հաջողվել որ այս բառերն է շատերի շուրթերին այնքան են արժեզրկել ամուսնությունը որ շատ մարդիկ կան ասում են թեկուզ կատակով են ասում բայց անցավ գլուխս դնեմ ցավի տակ լսի ցավ չի Քաղցր բերա, ընտանիքը քաղցր բերա, ընտանիքը քաղցր բերա, ընտանիքը քաղցր բերա, էլի եմ ասում, ընտանիքը քաղցր բերա, սիրելիներս։ Այսօր չես դիմանում քո կնոջը, վաղը չես դիմանում քո ամուսնուն, այսօր չես դիմանում քո եկեղեցուն, վաղը չես դիմանում քո եկեղեցու քույրերին, եղբայրներին, ու այսպես դու գնալով մենակ ես մնում, բամբասելով, չարախոսելով սաղին, սաղ վատն էին, դու լավն էիր։ Սուտ է, սիրելիներս, որ այս մի մարդու մեջ պրոբլեմ կա, այն մյուս մարդու մեջ պրոբլեմ չկա, սուտ է, բոլորիս մեջ պրոբլեմ կա, բոլորիս մեջ, ու լավ ընտանիքը, ամուր ընտանիքը, դիմացկուն կանանց ու դիմացկուն ամուսինների միաբանությունն է։
Կարող եմ մի օր սիրես, մի օր ջղայնանաս, մի օր չգիտեմ բարկանաս, մի օր ինչ անես, բայց սիրելիներս, էսի ընտանիքը, եկեղեցին կարող եմ մի օր վատ բան տեսնես, մի օր լավ բան տեսնես, բաժանվես գնաս այն մյուս եկեղեցի։ Այն մյուս եկեղեցին էլ մի օր վատ բան տեսնես, մի օր լավ բան տեսնես, բաժանվես գնաս այն մյուս եկեղեցի։ Ու այսպես տարիներ անցնեն, թափառական մեծանաս։ Կինը չբաժանվի իր ամուսնուց։ Առաջի Կորինթացիների 7:10 Ամուսնացածներին պատվիրում եմ ոչ թե ես, այլ Տերը, որ կինը չբաժանվի իր մարդից, ապա եթե բաժանվի էլ, թող առանց ամուսնու մնա, կամ իր մարդի հետ հաշտվի, եւ որ մարդն էլ կնոջը չթողի, բայց ուրիշներին ես եմ ասում, այստեղ շարունակություն 12-րդ խոսքը, բայց ես ուզում եմ այս տեղի վրա հիմնականում վերցնեմ ու խոսամ ծերներս։ Ամուսնացածներին պատվիրում եմ ոչ թե ես, այլ Տերը, կինը չբաժանվի իր մարդից, ապա եթե բաժանվի էլ, թող առանց ամուսնանալու մնա, կամ իր մարդի հետ հաշտվի։ Ծերներս, ցավոք սրտի, շատերը մինչև բաժանվել արդեն ճարել են ում հետ ամուսնանան։ Ցավոք սրտի, մինչև բաժանվելը արդեն գտել են ում հետ ամուսնանան, նոր դրա համար ընտանիքում չեն կարողանում իր ամուսնու հետ սիրով լինեն։ Դա ասում է, եթե բաժանվում ես, ուրեմն էլ ոչ մեկի հետ չես ամուսնանալու։ Հիմա որոշ կանայք կարող ասեն, ամեն, հարց չկա, բաժանվենք, չենք ամուսնանա ոչ մեկի հետ, մենակ սրանից բաժանվենք։ Չէ, սիրելիներս, արեք համբերեք, դուք ուժեղ եք կանայք, դուք ավելին կարաք տանեք, դուք ավելին կարաք համբերեք, խնդրում եմ տարեք ամեն բան, ու արդյունքում կունենաք լավ երեխաներ, չվնասված երեխաներ։ Էլի եմ ասում, 90% թմրամոլների, հանցագործների, ընտանիքների հետ որ աշխատում ենք, 90%-ը բաժանվածներ են։ Մեծ տոկոսա կազմում բաժանված ընտանիքների երեխաները, որ թմրամոլներ են, որովհետև տղու բացակայություն, տղամարդու հոր, հայրական այդ ներկայության բացակայությունը շատ վնաս է տալիս երեխային սիրելիս, թե տղային, թե աղջկան, միգուցե, չգիտեմ, աղջիկ չենք ունեցել, քույր չենք ունեցել, չգիտեմ, կամ ամեն դեպքում վնասումը շատ է վնասում երեխաներին, իսկ աղջիկներն էլ այս ձևի է վնասում սիրելիներս, աղջիկներն էլ բաժանված ընտանիքների մեծ մասամբ տեսնում ես այդ աղջիկներն էլ են, ամուսնանում են, բաժանվում են, շատերն են, դե մամային տեսել են, որ մենակ է իրանց պահել, հա ինչ ես էլ իմ երեխուն մենակ կպահեմ, որտեվ ինքը էդի տեսել է, էդի սովորել է, պլյուս այդ ամեն ինչին անեծքն է դա, ժառանգաբար, որ կարա գա քո կյանքի մեջ, հեշտ առանց երեխու, հեշտ առանց կնոջ, հավես, սենց ապրես, մի հատ սիրած պահես, սենց, բա հետո, երբ որ մահանում ես, երբ որ ծերանում ես, երբ որ հիվանդանում ես, հետո անտեր մեռել ես լինում, Այստեղ նույնը 11-րդ խոսքում ապա եթե բաժանվի էլ թող առանց ամուսնանալու մնա կամ իր մարդի հետ հաշտվի, քո մարդու հետ հաշտվի, լավագույնը վերցրու, քո մարդու հետ հաշտվի։ Այո, ես բան չունեմ ասելու, կարակ ինչ որ մի ժամանակ դες տեղել ասում, ասում ապա եթե բաժանվել էլ թող առանց ամուսնու մնա, առանց ամուսնու մնա, եթե բաժանվի էլ թող առանց ամուսնու մնա, կամ էլի թող հաշտվի, այսինքն այս առանձին ապրելը, ինչ որ մի ժամանակ առանձնանալը, առանձին ապրելը, վերջը գիտակցելը, սթափվելը, Աստվածաշունչը ասում է, ապա եթե բաժանվի էլ, թող առանց ամուսնու մնա, կամ իր մարդի հետ հաշտվի, այդ ժամանակի ընթացքում առանց ամուսնու կարա մնա, հետո հաշտվի իր ամուսնու հետ։ Գիտես ինչն է հետաքրքիր, որ շատերը իրոք իր ամուսնու հետ չեն ուզում ապրեն, բայց ասում են ալիմենտը բեր վճարի, հիմա կասես օրենքն է այդպես, հա, օրենքը հարց չկա, այդպես է, բայց ամուսնուդ շահի տեղ օգտագործում ես արդեն, բերեք, իհարկե թո ամուսիններ իրանց երեխաներին պահեն, իրանց չգիտեմ, բան չունեմ դրա դեմ, բան չունեմ, բայց ամեն դեպքում սիրելիներս ուզում են ամուսնուն պատժեն ալիմենտով,
պատժեն ու մինչև վերջ չեն ուզում ներեն, չեն ուզում ներեն, չեն ուզում զիջեն, չեն ուզում սիրեն։ Այստեղ նաև տղամարդկանց ասում եւ որ մարդն էլ իր կինը թող չթողի, թող չբաժանվի, նաև ամուսիններին, ամուսիններ, խնդրում եմ ձեզ, մի գտեք ուրիշի կանանց, մի գտեք փողոցային կանայք, մի գտեք շնացող կանայք եւ թողեք ձեր գյոզալ ընտանիքները, կներեք այդ բառերն եմ օգտագործում։ Նայեք առակած 6:26-ը ինչ ասում։ Մի պորնիկ ընկա պատճառով աղքատանում են մինչև մի նկանակ հացի։ Մի պորնիկ ընկա պատճառով, շնացող կընկա պատճառով աղքատանում են մինչև մի նկանակ հացի եւ շնացող անառակինը պատվական հոգին կորսա եւ շնացող անառակ կինը պատվական հոգին էլ կորսա, ինչքան էլ պաշտոնյա լինես, ինչքան էլ հզոր մարդ լինես, ինչքան էլ հզոր ծառայող լինես, եթե շնացող կնոջը սիրտը տվեցիր, հոգիդ կորսա, գործ չունես։ Անգամ տղաներին եմ խորհուրդ տալիս ու աղջիկներին եմ խորհուրդ տալի, անգամ Facebook-ներով, նկարներով աղջիկների հետևից մի ընկեք ուշադիր ոտերին նայեք, քթին նայեք, ականջին նայեք ու նույն աղջիկներին մի ընկեք նայեք, էսում ընտանիքն է երջանիկ, էնում ընտանիքն է երջանիկ, էսով ծով գնաց, էնով վարդ առավ ու դրեք ու ամուսիններին պատժեք, տանջեք այդ հիմքի վրա, խռովեք հետը, կռիվ սարքեք տունը, որ հեն այն նրա ամուսինը նայի ծնունդին ինչ արավ, դու բան չես առնում մի խոսքով։ Դու ես այդ տղային ընտրել, դու ես այդ աղջկան ընտրել։ Մինչև վերջի համար, մինչև կյանքիդ վերջի համար ես ընտրել։ Ոչ թե, elə գնամ փորձեմ տենամ էսի ինչ ձևի մարդա։ Ես հարազատ բարեկամներ ունեմ, ծանոթներ ունեմ, որ ժամանակի երիտասարդ ժամանակ կոպիտ ասած այսպես խլվլացել են տղաների հետ, բան ասեց ընկերություն էս կոմենկոմ լուրջ չեն նայել ընտանիք կազմելու մասին չեն մտածել։ Գիտես, տանջվում են ու ոչ ոք իրանց կողքը չկա հիմա։ Ծերանում են, չէ, վերջը վերջո ծերանում է։ Մարդը ծերանում է։ Քանի ջայել ես, հա, ծերանում ես 50, 60, 70։ Պառավեցիր մենակ ես մնալու։ Ցավում եմ, բայց իրոք այդպիսի անժառանգ մարդկանց կամ ընտանիքների լուրջ վերաբերվող մարդկանց հողը դնող մարդիկ էլ չկան սկի, նայում ես։ Շատ տեղեր կա, չեմ ուզում էլ շատ տեղեր կարդամ, բայց այս մեկը ժողովող 4-9, երկուսը լավ է, քան թե մեկը։ Սելնես, երկուսը լավ է, քան թե մեկը։ Ինչ լավ է, բայց ինչ լավ է, որ ընտրություն Աստված տվել է քեզի։ Հələ այն ժամանակ նոր սկզբից այդ էինք խոսում, որ այն ժամանակ ծնողներն էին երեխաների փոխարեն կին կամ տղամարդ ընտրում, հիմա ինչ լավ է, դու ես ընտրել։ Այսօր քեզ խորհուրդ էին տալիս չէի լսում։ Ես նաև ուզում եմ մեր բոլոր հոգևոր աղջիկներին դիմեմ։ Խնդրում եմ ձեզ, սիրելիներս, հեռախոսազանգերի, ինտերնետային զանգերի, բանտերում ու գաղութներում գտնվող տղաների հետ զիլի-բիլիներ մի արեք, հետո կապնվեք, հետո երեխաներ ունեցեք, հետո սաղորը զանգեք, ասեք, բա թմրամոլը անցա գործա ծեծումա, գաղութն է նստած է, ինչ անեմ, արեք իր հետ աշխատանք տարեք։ Միգուցե մինչև ամուսնանալը թույլ տայիք աշխատանք տանեինք հետները։ Մի խոսքով, սիրելիներս, ես չեմ ասում, որ պետք չի նստած հելած մարդկանց, որոնք զղջում են, ապաշխարում են իրանց հետ ամուսնանալ կամ բան, ես ինքս նստած հելած եմ եղել։ Բայց, գիտեք ինչն է բանը, ինչ ես ուզում վերջ-վերջում, մարմնի ցանկությունը լրացնել, հետո ընկնել կրակը, թե ընտանիք կազմել նորմալ ընտանիք ունենալ, որտեղ լավ է թե վատ է, բայց սերունդներ կմեծացնես։ Աստված օրհնի քեզ։ Չգիտեմ, ես միգուցե իմ խորհուրդները կամ չգիտեմ, միգուցե իմ տեսակետս
միգուցե չգիտեմ իմ հայտնություններս քո դուրը չի գալիս, միգուցե բայց ինչ եք կարծում, մենք ինչ սերունդ կունենանք, եթե րոպեն մեկ պսակվենք, ամուսնանանք, կանայք, գիտես ինչ, մանավանդ մի հատ տղա մի քիչ նուրբ է իր հետ վերաբերվում, վերջ ուզում է, գիտես, ուզում է արդեն թողի իր ամուսնուն այդ տղայի հետ շփվի, բայց ելնես, հələ հիշեք քո ամուսինն էլ ոնց որ սկզբից այդ նույն ձևի էր շփվում, ոնց որ հիմիկվա այդ տղեն։ Բոլորն էլ խնդիրներ ունեն, բոլորն էլ լավ ու վատ բնավորություններ ունեն, բայց կասես սրա պես, էս իմ ամուսնու պես, էտա քոննա, հիմա կրակ ընգան, որ ամուսնացանք իր հետ, կրակը չընգար, ընտանիք ընգար։ Ձելներս, խնդրում եմ ձեզ, ամեն ինչ արեք, որ ընտանիքներ փրկեք և ոչ թե ընտանիքներ կործանեք։ Դիմացեք մի քիչ, ձեր ամուսիններն էլ կփոխվեն, դիմացեք մի քիչ, ձեր կանայք էլ կփոխվեն, ձեր երեխաների մասին մտածեք, ոչ թե բաժանվելով ապրեք և երկիրը լցրեք որբերով։ Ցավալի է, երկուսը լավ է, քան թե մեկը, նրանք վարձք ունեն իրանց աշխատանքից։ Աստված օրհնի ձեզ, ես այսքանը չգիտեմ, կարողացա ինչ-որ բան փոխանցեմ ձեզ, չկարողացա, ամեն դեպքում կիսվեք ձեր ընկերների հետ էլ Facebook-յան էջերով, որ կիսվում եք, աշխարհիկներ են լինում, բնական է դիտում են, որոնք հայոյանքներ, որոնք վատ կոմենտարներ են գրում, որոնք իրոք լսում են, սրտներին կպնում, ապաշխարում են, այդ վատ կոմենտարա գրողներին կարող եք ուղղակի մեղմ, սիրով, ուղղակի խորհուրդ տալ, որ այդպիսի բաներ չանեն, ովքեր է որ ապաշխարում են, ուղղություն տվեք, աշխատանք տարեք հետները, թող Աստված օրհնի ձեզ սիրելիներս, երկուսը լավ է, քան թե մեկը, ու քո ամուսինը լավն է, քան թե որ մտածում ես ուրիշը, ու քո կինը լավն է, քան թե որ մտածում ես ուրիշը, ու ես շնության ոգու դեմ, պղծության ոգու դեմ, հիմա կաղոթեմ։ Սիրելի Հիսուս ջան, խնդրում եմ այդ շնության դևի պարտությունը թող հենց այսօր լինի դիտողների մարդկանց կյանքի մեջ, որոնք որ կան։ Հիսուսի անով, այն մարդու կյանքում, որ շնության դև կա, բաժանության սատանայի նպատակ կա, Հիսուսի անով թող քանդված լինի, այն տղաների մեջ, որ շնության դև կա, որ գնում են ուրիշ աղջիկների հետևից իրանց ընտանիքներին խնամք չեն տանում, քանդված լինի Հիսուսի անով այդ սատանայի չար դևի գործերը, և ընտանիքներ վերադառնան այդ տղաները, ընտանիքներ վերադառնան այդ աղջիկները, նրանց միտքը իրանց ընտանիքում լինի, նրանց ուշքու միտքը իրանց ընտանիքներում լինի և ոչ թե ուրիշ տղաների մոտ լինի, կամ այն տղաները, որոնց ուշքու միտքը ուրիշի աղջիկներն են, ուրիշի կանայք են, Հիսուսի անունով, թող իրանց ընտանիքներում լինի իրանց միտքը, ոչ թե թափառի ուրիշի աղջիկների մոտ։ Մերը ամենալավն է, մեր կանայք ամենալավն են, մեր ամուսինները ամենալավն են, մեր երեխաները ամենալավն են, մեր ընտանիքները ամենալավն են, մենք չենք ուզում համեմատվենք ուրիշի ընտանիքներով, Հիսուս Քրիստոսի անունով, մեկը վերջը, դու երբ որ երկին գնաս, քո հալածվելու, բայց համբերատար լինելու, քո հալածվելու, բայց հավատարիմ լինելու համար, պարգևատրում ես ստանալու Աստծուց, բայց բաժանությանդ համար ինձ չի թվում, որ դու պարգևատրում ստանաս։ Աստված օրհնի քեզ Հիսուս Քրիստոսի անունով, եղիր օրհնված հավիտյանս հավիտենից, Հիսուսի անունով, ամեն։ Հիշեք, երբ որ դուք բաժանվում եք, ձեր երեխաները ձեր համար օրհնություն չեն լինում, ձեր երեխաները ձեր համար ծանրություն են լինում, բեռ են լինում շատ անգամ, անեծք են լինում շատ անգամ, հիշեք սիրելիներս, որովհետև անեծք եք թույլ տալիս և երեխաներիդ գողանում է աշխարհը, գողանում է սատանան, գողանում է նարկոտիկը, թող հայրը լինի հոր շնչել արտաշնչելը, ես մեկ-մեկ այդպես եմ ասում, հոր շնչել արտաշնչելը տան մեջ, շատ բան է փոխում երեխայի կյանքում, այդ հայրը որ կա, իր ներկայությունը կա,
իր ձայնը որ կա, հիմա կասես իմ ամուսինը խելոք է, ոչ մի բան չի անում, խեղճի մեկն է, եթե կա, արդեն ուժեղ է, եթե հայրը տանն է, արդեն զորավոր է, անկախ նրանից լավն է, թե վատն է, թե պրոբլեմատիկ է, Աստված օրհնի ձեզ, սիրում եմ ձեզ, Հիսուսյանով աղոթում եմ բոլոր ընտանիքների համար, որտեղ կան թմրամոլներ, ալկոհոլիկներ, բանտարկյալներ, անցագործներ, Հիսուսի անունով, թող որ Տեր իմ Աստված քո կամքը լինի այդ ընտանիքներում Տեր ջան, եւ այդ երեխաների կյանքում Տեր ջան, որ նրանք ոչ թե մեղքին գերի լինեն, այլ քեզ ծառայեն, քեզ ամուր գրկեն եւ քեզ վայելեն։ Անուն Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Շնորհակալություն Աստված ջան։ Մենք չենք ծնվել, մենք չենք ամուսնանում հեշտ կյանքի վազելու համար, ու մենք չենք կանայք առնում մեզի ծառաներ սարքելու համար, մենք ամուսնանում ենք գնալու օրհնելու այդ աղջկան կամ այդ տղամարդուն կամ ընտանիքը կամ երեխաները, գնում ենք դժվարություն կրենք, բայց սերունդ թողենք, ժառանգ թողենք այս երկրի վրա։ Այլապես թամբալի պես կնստենք, աշխատենք, կուտենք, կնստենք, կուտենք, կնստենք։ Մի հատ է սիրած կպահեն, սերունդ պահեք, սերունդ աճացրեք ձեզանից հետո։ Եթե ծառայող ես, սերունդ թող հետևիցդ։ Եթե հայր ես, ամուսին ես, ժառանգ թող հետևիցդ։ Աշխատող ես, աշակերտ թող, մի խոսքով սովորացրու, փոխանցի, ինչքան լավ բան կա մեջդ, փոխանցիր։ Սերունդ ժառանգ թող բարձրանա։ Սիրում եմ ձեզ, օրհնում եմ ձեզ, Աստված օրհնի ձեզ, կկապնվենք էլի իրար հետ։ Ամեն երկուշաբթի ժամը 6-ին իրար հետ կլինենք։ Աստված օրհնի ձեզ։ Կիսվեք ձեր ընկերների հետ, եթե կցանկանաք, թող դիտեն նրանք էլ։